Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև հունիսի 2-ին Երակոմ խորհրդակցություններ են տեղի ունեցել, այս մասին հայտնել է ՌԻԱ Նովոստի աղբյուրը։ Մոսկվայում տեղի ունեցած հանդիպմանը քննարկվել են Հայաստանի եւ Ադրբեջանի առանձին սահմանային շրջաններում, ապա էսկալացման ուղիները, պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել աշխատանքային շփումները, այլ մանրամասներ առայժմ չեն հաղորդվել։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հունիսի 2-ին Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը, ինչպես նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հեռախոսազրույցում Արաֆային Կովկասում անվտանգության եւ գայունության հաստատման տեսանկյունից կարեւոր է համարել նոյեմբերի 9-ի հրադադարի մասին հայտարարության լիակատար կյանքի կոչում, այս մասին հայտնում է Եվրամիության պաշտոնական կայքը։ Արցախում Կարկար գետի գլխավոր հանգույցի շահագործման արդյունքում մինչև տարեվերջ 2000 հեկտար հողատարած Պորոկովիկ դառնա հանգույցի շինաշխատանքներին է ծանոթացել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայությունում կոռուպցիոն բացահայտումների մասին։ Նշվում է, որ դեպքերը կապված են հաշմանդամության կարգերի շնորհման հետ։ Հարուցված քրեական գործերով ձերբակալվել է 4 անձ, մեղադրանքի առաջադրվել ընդհանուր թվով 16 անձի։ Հայաստանում վերջին 1 օրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 108 նոր դեպք, մահացել է 5 վարակագիր, որոնցից 2-ի մահվան պատճառը եղել է հենց կորոնավիրուսային հիվանդությունը։ Ապրիլից հունիս ժամանակահատվածում Ռուսաստանից շուրջ 1 միլիոն զբոսաշրջիկներ չեն այցելել Թուրքիա, այս մասին հայտնել է Ռուսաստանի զբոսաշրջության հարցերով Դաշնային գործակալության ղեկավարը։ Հիշեցնենք, Ռուսաստանը հայտարարել էր, որ կորոնավիրուսի դեպքերի աճի պատճառով ապրիլի 15-ից մինչև հունիսի 21-ը դադարեցնում է Թուրքիայի հետ ավիահաղորդակցությունը։